Շնորհակալություն հրավերի համար, կարծում եմ շատ ժամանակին եւ շատ կարեւոր եւ ինչու ոչ արդիական խնդիրների շուրջ ենք այսօր հավաքվել։ Կրկին անգամ շնորհակալություն կազմակերպիչներին, սակայն քննարկումից առաջ կարծում եմ պետք է դուրս գալ հուզական ելևէջներից եւ պարզապես ֆիքսել հետեւյալ մի քանի դրույթը եւ այդ դրույթների շուրջ ըստայության արդեն փորձել հասկանալ, թե ինչ ենք մենք անելու ըստ պան Բաբուխանյանի սկզբնական խոսքի։ Առաջինը, գիտեք, ինչի համար ասացի մենք հուզականությունից դուրս պետք է գանք, որովհետեւ ցավոք այն մարդիկ, ովքեր փորձում են խալխլել հայ-ռուսական դարավոր բարեկամությունը, եղբայրությունը, չեմ վախենա այս խոսքից, հա, իրենք միշտ փորձում են աշխատել հուզականության, հուզական դաշտի մեջ, անտեսելով փաստերի, փաստերը հետևյալն են. Հայկական աշխարհի, Արցախ աշխարհի, Արցախահայության ֆիզիկական, ես ընդգծում եմ, ընկերներ, ֆիզիկական անվտանգության երաշխիք այսօր դա ռուս խաղապահն է։ Եվ մենք բոլորս հիշում ենք, որ եթե ռուսական խաղապահ կորպուսը չմտներ Արցախի հանրապետության տարածք, ապա հաշվի առնելով բոլոր հանգամանքները, մենք ականատես ենք լինելու, զանգված ենք, կոտորած ենք, պետք է սա շատ հստակ պարզ ֆիքսենք եւ հիշեցնենք, չզլանանք, պետք է նորը 10 անգամ հիշեցնենք, որ այո, ռուս խաղապահները հանդիսանում են այն զսպող ուժը, որը եւ կայունացնող ուժը, ամենակարևորը, որը այսօր ապահովում է Արցախահայության եւ ոչ միայն Արցախահայության, այլ առհասարակ տարածաշրջանում այսպես կոչված վերին հատվածի կայունությունը։ Երկրորդը, շատ կարևոր է, մինչեւ մենք փնտրենք ելքեր, մինչեւ մենք փնտրենք կամ փորձենք ինչ-որ առաջարկներով հանդես գալ, ֆիքսել նաև հետևյալը, որ գոյություն ունի շատ պարզ եւ հստակ քաղաքագիտական իրողություն, եթե ցանկանաք, դա նաե, որ այսօր Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության գոյության, ֆիզիկական գոյության շահառուներից, հա, ամենակարևորը, բացի իհարկե հայ ժողովրդից, դա Ռուսաստանի Դաշնությունն է, որովհետեւ այն 100-ամյակներ ձևավորված համակարգը շատ պարզ ցույց է տալիս, որ այո, աշխարհաքաղաքական կամ քաղաքական առումով Ռուսաստանի համար սկզբունքային խնդիր է, որ Հայաստանը եւ Արցախը լինեն, զարգանան եւ լինեն ավելի ուժեղ։ Ստեղ գիտեք, շատ կարևոր է ընդգծել, ինչի համար է դա պետք, բոլորն էլ հասկանում են, որ եթե հաստատված ոչ անի թողանում են Հայաստանի շահերը կամ Արցախի շահերը կամ ներուժը կամ քաշը կամ կշիռը, ինչպես կցանկանան, ապա ավտոմատ կերպով նաև թուլանում է մեր բարեկամ գործընկեր Դաշնակից Ռուսաստանի դիրքերը, որոնք վտանգ են ներկայացնում, այդ թուլացումը վտանգ է ներկայացնում արդեն անմիջապես Ռուսաստանի Դաշնության համար։ Սա շատ զուտ պրագմատիկ տեսլական է եւ պետք է հենվել այս պրագմատիկ տեսլականի վրա։ Դրա հետ մեկտեղ, այո, Ռուսաստանը եղել է, կա եւ մնալու է, ինչ կներեք ականջահաճո հեքիաթներ մեզ փորձեն պատմել կամ մարդկանց փորձեն խեղաթուրեն, մնալու է այն երկիրը, որի հետ մենք կապ ունենք ոչ միայն տնտեսական, ոչ միայն քաղաքական, ոչ միայն սոցիալական, ինչու ոչ, հա, առումով կապ ունենք, կներեք, ուղղակի չեմ ուզում կախվածություն բառը ասեմ, այլ ներդաշնակ, հա, ասենց համագործակցություն։ Եվ պարզապես մեջ վերեմ պարոն Ծառուկյանի խոսքերը, որպես օրինակ, հա, բավական է նայել աշխարհում տիրող էներգետիկ ճգնաժամի, բավական է նայել աշխարհում տիրող այն նոր աշխարհակահաղական սահմանների ներքո գծվող խնդիրներին, որ հասկանալ պարզապես նույն պրագմատիկ, ես ինչի համար եմ ասում պրագմատիկ, միշտ պրագմատիկ, որովհետև յուրաքանչյուր հուզականության ետևում պետք է լինի պրագմատիզմ։ Իսկ ավելի խորքային եթե խոսենք, ապա այո, ալտերնատիվ չկա, սա բնավ չի նշանակում, որ պետք է սաղ աշխարհի հետ կռվել,
Ոչ, ոչ, պատրաստ ենք բոլորի հետ լինել բարեկամ, նվազագույնային պետությունների հետ, որոնք մեզ դիտարկում են բարեկամ, բայց բարեկամ դիտարկելը դա ռեզոլյուցիաներ չեն, երբ որ մեզ կոտորում են, դա սեր բացատրվել չի, երբ որ մեզ կոտորում են, դա նավթագազային պայմանագրեր չեն, որոնք ստորագրում են այն պետության հետ, որը ակնհայտ հայերի ոչնչացումը եւ Հայաստանի Հանրապետության զավթումը հայտարարել է որպես պետական դոկտրին Օսկար Ադրբեջանի մասին։ Այլ իրական գործերը եւ իրական քայլերը դա այն տնտեսական, ռազմական, դիվանագիտական եւ այլ գործողություններ են, որոնք մենք ականատես ենք մեր գործընկերների տվյալ դեպքում մեր դաշնակից եւ հայրական Ռուսաստանի կողմից։ Մի անգամ այն համաձայն եմ պարոն Բաբուխանյանի հետ, որ հակառուսական տրամադրություններ գեներացնողները Հայաստանի Հանրապետությունում կամ առհասարակ հայկական աշխարհում փաստացի խաղում են թուրք-ադրբեջանական ոմակի դաշտում, և սա պետք է շատ հստակ և պարզ ասել։ Եվ որպես հիշեցում, տեսնում եմ դալիճում եւ Սեղանի շուրջ մի կողմից շատ հարգված քաղաքական գործիչների վերլուծաբանների, որոնք փաստում էին 90-ականների առաջին Արցախյան պատերազմի ժամանակ այն հայտարարությունները, որոնք անում էին նույն թուրքերը, ինչ են ասում թուրքերը, ռուսներին խնդրում էին, որ ռուսները հեռանային այս տարածքից, որ իրենք վերջնականապես լուծեն հայկական խնդիրը։ Եվ սա հուզականություն չէ, սա էլ է փաստ։ Դրա այդ մեկտեղ, այո, ելքերից մեկը, անձինս մենք տեսնում ենք, ամենօրյա բացատրական և հիշողությունը թարմացնելու աշխատանքների մեջ։ Այն թույնը, որը գեներացում է Հայաստանի Հանրապետության քաղաքացիների և առհասարակ հայերի մեջ, թույն է, այլ կերպ չեմ կարող որակավորեմ, հա, այն գործընթացը, որին մենք ականատես ենք։ Ինքը հնարավոր է դեմը առնել միայն և միայն ամենօրյա, ամեն ժամ, եթե կցանկանան, մանրակրկի բացատրական աշխատանքներով։ Այսքան ժողովրդին անենց են խճճել, անենց են խաբել, արդեն մարդիկ չգիտեն որ գլխին, որ պատին գլուխները տան, որ հասկանան, թե ինչ է իրականում կատարվում։ Այդ իսկ պատճառով կրկին անգամ վերահաստատում եմ մեր դիրքորոշումը, առանց որ և կրկին մեջբերեմ պարոն Սարուկյանի հայտարարությունը երեկվա, երեկ հիշեցնեմ, Բարգավաճ Հայաստանի Կուսակցությունը հատուկ հայտարարությամբ հանդես եկավ, որտեղ կարծում եմ ամեն ինչ շատ մանրակրկի պարոն Սարուկյանը ներկայացրել էր։ Եվ այո, հակառուսականության գեներացումը դա Հայաստանի Հանրապետության, հայ ժողովրդի, ազգային և պետական անվտանգությանը սպառնացող գործընթաց է, պետք է դիտարկել այս տեսանկյունից։ Եվ այո, նորություն չեմ ասի, որ պարզապես փաստեմ, որ մենք այլ ժամանակ չունենք, ինչ պետք է արվել, պետք է արվել արդեն 3, այսինքն մենք ուղղակի ահռելի ծավալի աշխատանք պետք է անենք, և մենք պատրաստ ենք, և վերջացնելու եմ խոսքը, կրկին անգամ շնորհակալություն բոլորին, շնորհակալություն պարոն Բաբուխանյան, շնորհակալություն ընկերներ։